Մարալիկ ցի շուրջ 120 փոքրիկ այսօրվանից հաճախելու է ամբողջովին լուսավոր ու հարմարավետ մանկապարտեզ, որտեղ նոր է ամեն ինչ՝ խաղահրապարակից մինչև սանհանգույցներ, ննջասենյակներ ու կաթսայատուն։ 1961 թվականին հիմնադրված մանկապարտեզը մինչև 2018 թվականը հիմնանորոգման չի ենթարկվել, միայն մասնակի վերանորոգվել է։ Նախորդ տարվա հունիսից օգնություն Հայաստանի շվեյցարական հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ մանկապարտեզում սկսվել են հիմնանորոգման լայնածավալ աշխատանքներ։ Ես բարեկամներ ունեմ Փոշյանի մեջ, Մելիքյանները, վրամը որ հոսքը բնագի, ասե Ադամնապուշի, ինչի սա որ երկու մանկապարտեզ դես վիճակը շատ ահավոր է։ Ասե օքեյ, գուկամոր, մա եկա, ծիրեցի, ռոմինալ հետս եկավ, շատ վատ վիճակի վրա էր, այսինքն ամեն քրետեգես մանկապարտեզը չէին կորզացեր, ցմերը փակ էր, դակություն չունեին, ամեն ինչ վատ էր, քե գրնամ, ցեզի գրնամ ասել, որ երբ որ մենք նայեցանք, մութնալ, ասանք պիտի քանեինք, որ աստիճաններն վերեն։ Շատ-շատ վատ վիճակ էր, բաները, խոհանոցը, ձուկարանները, սենյակները։ Մարալիկի միակ մանկապարտեզի նախկին անմխիթար վիճակը բարելավելու համար շինարարներից շուրջ 1 տարի 5 ամիս է պահանջվել։ Կատարված շինարարական աշխատանքների վրա էլ ծախսվել է 300 000 ԱՄՆ դոլար։ 1/3-ը մենք տվենք, ես եւ դիգինես 200 000-ը բանենս հավաքեցինք Շաֆհաուզենեն, Pinon Alpino, կոմ դա ինքնալ իմ հետս է պանի մեջ, հիմնադրամի մեջը, ինք առաջինն էր, որ պաները հիմնադրամը ստեղծեցին 30 տարի առաջ։ Մարալիկցիների համար երազանք թվացող նոր մանկապարտեզի բացմանը բոլորն էին սպասել, համայնքի մեծ ու փոքր բնակիչներից սկսած մինչև Հայաստանն անչափ սիրած շվեյցարացի բարերարներ։ Տոնական միջոցառմանը ներկա էին նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանը, Շիրակի մարզպետը, Մարալիկի քաղաքապետը և ավականու անդամները։ Պատիվ Բարոնյան ամուսիների ավականու որոշմամբ նախկինում անի մանկապարտեզն անվանակոչվեց բարերար Մայք Բարոնյանի տիկնոջ Ռոմի Բարոնյանի անվամբ։ Հենց նրանց էր վերապահվել ավանդական կարմիր ժապավենը կտրելու, եղևնին տնկելու և մանկապարտեզը առաջինը մուտ գործելու պատիվը։ Շրջայցից առաջ էլ Մարալիկի հոգևոր հովիվ նորնեց նորակառույցը։ Արդյունքը ֆանտաստիկ է, ես շատ տպավորված եմ և տեսնում եմ, թե ինչպես յուրաքանչյուր անգամ ավելի լավ են կատարվում շինարարական աշխատանքները։ It's wonderful really. We were here a year ago and it was Սայրոք շատ գեղեցիկ է, մենք 1 տարի առաջ են եղել այստեղ եւ տեսել, որ նույնիսկ ենթակառուցվածքներ չկան, ամեն ինչ կոտրված էր։ Իհարկե շարունակելու ենք հովանավորել նման նախագծերը։ Աշխատել եմ երկար տարիներ, բոլոր վատ պայմաններում, շատ վատ պայմաններում ենք աշխատել։ Իսկ հիմա ես լուսավոր, տաք, ջերմ, կարելի է ասել իմ երկրորդ ընտանիքի մեջ, ես չեմ կարող բացատրել իմ հուզմունքը, թե ինչպիսի պայմաններ են սա, որը մեր Շիրակի մարզում կարծեմ չկա, սա առաջինն է։ Այս պայմաններ կան, ոգևորված ենք, ուղղակի խոսքեր չկան բացատրելու, թե ինչ ուրախ ենք այս ամեն ինչի համար։ Անհամբեր սպասում ենք, էլի որ սենց գեղեցիկ, սիրուն մանկապարտեզ պիտի ունենանք, մեր թորնիկները թող հաճախեն։ Մենք շատ ուրախ ենք, անչափ ուրախ ենք, շատ շնորհակալություն բարերարներին։ Թորնիկս հաճախում է այս մանկապարտեզում, տեղափոխվան այնտեղ, աշխատողները շատ բարեհամբույր ընդունեցին ամեն ինչ, բայց ես հրաշքերտ եմ։ Մենք շատ շնորհակալ ենք բարերարից, որ այս ձևի կառույց նվիրեց մեզի, մեր երեխեքը լավ կհաճախեն, լավ կսովորեն, հետագան ամեն ինչ լավ կլինի։ Երեխաներից ոչ պակաս ուրախ ու հուզված էր Ռոմի Բարոնյանի անվան մանկապարտեզի տնորենը։ Նրա համոզմամբ նոր ու հարմարավետ նախակրթարանը գրավիչ կլինի նաև այն ծնողների համար, որոնք նախկինում խուսափում էին իրենց երեխաներին մանկապարտեզ ուղարկել։ Շատ շնորհակալ եմ նաև բարերարներից, ովքեր չնայած որ իրենք էին գումարը ներդրում, բայց շատ հաշվի առան նաև մեր կարծիքը, քանի որ ով աշխատում է եւ մասնագետ է, ինքը գիտի, թե ոնց է պետք կահավորել, ոնց է պետք կառուցվածքային փոփոխություններ անել, որպիսի երեխաներին կարողանանք որակյալ կրթությամբ ապահովել։ Նշենք, որ օգնություն Հայաստանի շվեյցարական հիմնադրամի հովանավորությամբ մինչ այս հիմնանորոգվել են Պրոշյան եւ Սահմանամերձ Այգեհովիտ գյուղերի մանկապարտեզները։